Սահմանադրական դատարանի որոշումը վտանգում է Հայաստանի Հանրապետությունը։ Արդյոք Հայաստանը հրաժարվում է անկախության հռչակագրից առանց հանրաքվեի։ Անկախության հռչակագիրը կորցնում է իր ուժը։ Ինչպես այն կազդի Արցախի հարցի վրա։ Եթերում հեռանկար բանավեճն է ամենաակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Օրեր առաջ Սահմանադրական դատարանը որոշեց, որ սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգը համապատասխանում է սահմանադրությանը։ Բայց այս որոշման մեջ տեղ գտած ձևակերպումների մի մասը ոչ միանշանակ արձագանք առաջացրին։ Բանավեճի տեղիք տվեցին անկախության հռչակագրի վերաբերյալ ձևակերպումները։ Արդյոք Հայաստանը հրաժարվում է անկախության հռչակագրի դրույթներից։ Այս եւ այլ հարցեր կքննարկենք այսօրվա իմ զրուցակիցների՝ քաղաքագետ, անկախ հետազոտող Էդգար Վարդանյանի եւ պատմաբան լրագրող Կարպիս Փաշոյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Նայք, մեր հրավերը ընդունելու համար, բայց մինչ քննարկման անցնելը ես առաջարկում եմ մի տեսանյութ դիտել։ Այս տարվա ապրիլի 19-ին Երևանն ու Բաքուն հայտարարեցին, թե նախնական համաձայնեցրել են Տավուշ-Ղազախ սահմանի որոշ հատվածներ համապատասխանեցնել Խորհրդային Միության փլուզման պահի դրությամբ գոյություն ունեցող միջհանրապետական սահմանին։ Շուրջ մեկ ամսում Երևանն ու Բաքուն ավարտեցին Տավուշ-Ղազախ հատվածում սահմանազատման գործընթացը։ Մարդիկ ապահով իրենց այգին կարան մշակեն, որ մինչև վերջի սանտիմետր կարողան օգնել։ Արդյունքում գծվեց 12.6 կիլոմետր սահմանազատված տարածք, տեղադրվեցին 43 սյուներ, կառուցվեցին այլընտրանքային ճանապարհներ։ Երկու կողմից զինված ուժերը հետ քաշվեցին, Հայաստանի սահմանապազորքերը ստանձնեցին պետական սահմանի Տավուշի մարզի այդ բնակավայրերի հատվածների պահպանությունը։ Օգոստոսի 30-ին Հայաստանն ու Ադրբեջանը ստորագրեցին սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը։ Կանոնակարգում նշվեց, որ Երևանն ու Բաքուն համաձայնել են սահմանազատումն իրականացնել 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Եթե հետագայում Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրով նախատեսվեն այլ կարգավորումներ, ապա տվյալ հիմնարար սկզբունքը կհամապատասխանեցվի վերնշված համաձայնագրով սահմանված սկզբունքներին։ Բայց մինչ դրանով առաջնորդվելը, նախ պետք է որոշվեր, որքանով է փաստաթուղթը համապատասխանում սահմանադրությանը։ Ըստ այդմ այն ուղարկվեց Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարան, որպեսզի բարձր դատարանը որոշի փաստաթղթի համապատասխանությունը մեր մայր օրենքին և դրական որոշման դեպքում այն ներկայացվի արդեն ազգային ժողովի վավերացմանը։ Սեպտեմբերի 26-ին սահմանադրական դատարանը հրապարակեց իր որոշումը, նշելով, որ սահմանազատման կանոնակարգը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ 2024 թվականի օգոստոսի 30-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի ու Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի համատեղ գործունեության մասին կանոնակարգում ամրագրված պարտավորությունները համապատասխանում են սահմանադրությանը։ Բայց այստեղ ուշադրություն գրավեց մեկ այլ բան. 33 էջանոց որոշման մեջ հատուկ անդրադարձ կա Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին։ Ինքնիշխան ժողովրդավարական, սոցիալական և իրավական Հայաստանի Հանրապետության սահմանադրության ուղղակիորեն ամրագրված շրջանակից դուրս հռչակագրի որևէ դրույթի, սահմանադրական դրույթի իրավական ուժով օժտված լինելու ուղով շարժվելու հետևանքային ազդեցությունը, սահմանադրական երկիշխանության վտանգի ներուժով հռչակագիրը վերածելու է զավակին խժռող ծնողի։ Սա չի եղել ոչ հռչակագրով, ոչ էլ սահմանադրությամբ հետապնդվող նպատակ։ Շարունակելով այս միտքը, որոշման մեջ նաև նշված է հետևյալը։ Հիմք ընդունելով անկախության հռչակագրում հաստատագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքները և համազգային նպատակները, դրույթը չի վերաբերում որևէ սկզբունքի կամ նպատակի, որն ամրագրված չէ սահմանադրությամբ։ Հենց այս հիմնավորմամբ դատարանի որոշման մեջ գրված է, թե անկախության հռչակագրի որ կետին է դա վերաբերում։ Սահմանադրական դատարանի այս եզրահանգումն այլևս վերացնում է հռչակագրի նախաբանում ամրագրված հիմնվելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի Հայկական ԽՍՀ-ի և Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին Հայկական ԽՍՀ Գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա դրույթի վերաբերյալ։ Սույն որոշման երկրորդ կետում նշված հարցի լուծման համար հետագա քննության անհրաժեշտությունը։ Վարչապետ Փաշինյանը ասել էր, որ թեև անկախության հռչակագրի հումը տեղ է գտել սահմանադրության մեջ, միևնույն է, դա չի նշանակում, որ այս երկու փաստաթղթերի բովանդակությունը նույնական է։ Սահմանադրական դատարանի որոշումը միանշանակ չընդունվեց, հատկապես նկատի առնելով այն, որ Բաքուն անընդհատ բարձրացնում է Հայաստանի սահմանադրության փոփոխության հարցը,
հայտարելով, թե իբր այն տարածքային պահանջը ներկայացնում Ադրբեջանի նկատմամբ։ Բայց Հայաստանի Հանրապետության վարչապետը ՄԱԿ-ի ամբիոնից հայտարարեց, թե Հայաստանն ինքն է տարածքային պահանջ տեսնում Ադրբեջանի սահմանադրության մեջ, բայց դա խաղաղության պայմանագիր ստորագրելու նախապայման չի դարձնում։ Այսպիսով մեր առաջին ուղիղ հարցը։ Արդյոք ընդունելի է, որ անկախության հռչակագրին սահմանադրական դատարանը հենց այս կերպ է անդրադառնում։ Պարոն Վարդանյան, թերևս ձեզնից սկսենք։ Կարծում եմ այո։ Եթե հիշում եք ձեր նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ, հենց նման ֆորմատի հաղորդումներից մեկի ես մասնակցում էի եւ ամիսներ առաջ էր, եթե չեմ սխալվում, եւ այդ գաղափարը ես բարձրացրեցի, որովհետև կարծում էի, որ դա տրամաբանական է։ Ես սահմանադրագետ չեմ, բայց նաև խոսել էի տարբեր սահմանադրագետների հետ, իրավաբանների հետ եւ այլն, եւ այդ միտքը ինստինկտյան նույնիսկ հա ցակում էր։ Եվ ըստ էության այդ գաղափարը ուղղակի ամրագրել է այն, ինչ որ ներկայացրեցի այդ ժամանակ սահմանադրական դատարանը։ Մինչ այդ վարչապետն էլ խոսեց դրա մասին, կարծես թե որոշակի, այսպես ասենք, պատկերացումը, հա, իշխանությունների ներկայացնելով այդ հարցի վերաբերյալ, եւ ստացվեց, որ նաեւ սահմանադրական դատարանի որոշումը նույնպես համապատասխանում է այդ պատկերացումներին։ Պարոն Փաշյան, ընդունելի է այս կերպ անդրադարձը։ Իմ համոզմամբ սահմանադրական դատարանը սпасարկում է օրվա իշխանության, օրվա կոնյուկտուրան եւ ոչ ավելին, որովհետեւ պետության խորհրդանիշները, պետության հիմնադիր փաստաթղթերը չի կարելի առօրյական քաղաքականության գործիք դարձնել եւ ֆուտբոլային գնդակի պես մի կողմից մյուսը տշել։ Այդ նույն տրամաբանությամբ 1991 թվականից սկսած կարող ենք համարել, որ այդ նույն հռչակագրի տեքստը այլևս ակտուալ չի, որովհետեւ անկախ Հայաստանը երբեք չի սпасարկել Արցախի եւ Հայաստանի միավորման քաղաքականությունը։ Այդ կետը վերաբերում էր սովետական Հայաստանին եւ նախատեսում էր, որ սովետական միության ներքին օրենքներով այդ միացումը կարող է կյանքի կոչվել, բայց անկախ Հայաստանը երբևէ չի սпасարկել այդ միացման քաղաքականությունը եւ առաջնային պլանամղել ինքնորոշումը, բայց նորից եմ կրկնում, պետության հիմնադիր փաստաթուղթը չի կարող դառնալ այս առօրյական հարց, որովհետեւ եթե խորանանք ավելի կայացած, ավելի զարգացած երկրների հիմնադիր փաստաթղթերում ավելի վիճելի, ավելի արխաիկ, հա, բաներ կարող են գտնել, բայց միևնույն է, օրինակ ես չեմ կարող պատկերացնել մի իրավիճակ, որ ինչ-որ մեկը գնա Մեծ Բրիտանիայում եւ փորձի արժեզրկել Մագնա Կարտան, ազատությունների խարտան կամ ֆրանսիական մեծ հեղափոխության այդ փաստաթղթերը, որոնք նախանշել են Ֆրանսիայի եւ Եվրոպայի 200-300 տարիների ընթացքը, այդպես չի լինում, այդ փաստաթղթերը ֆուտբոլի գնդակ չեն կարող դառնալ։ Դուք այդ վտանգն եք տեսնում, բացի հետաքրքիր այն է, որ Կարպիսի նշած վերջին, ուրեմն, խոսքի վերջին մասը, ըստ էության հենց սահմանադրական դատարանը հենց դա հաշվի առնելով եւ այդ տրամաբանության հիման վրա այդ որոշումը կայացրել։ Այսինքն ես այստեղ հակասություն չեմ տեսնում։ Այո, անկախության հռչակագիրը այնպեսի փաստաթուղթ չի, որ դու օրվա այսպես ընթացքում ըստ ինչ որ քաղաքական ելևէջների փոփոխես կամ դրան ինչ որ, չգիտեմ, ընթացք տաս կամ ընթացք չտաս եւ այլն եւ այլն։ Այդ փաստաթուղթը սահմանադրական դատարանը եւս մեկ անգամ ըստ էության ասել է հետեւյալը, որ այդ փաստաթուղթը այդ փաստաթղթին հղում կատարելը նշանակում է հետևյալը, որ սահմանադիրը, այսինքն ժողովուրդը, որոշել է, որ այն անփոփոխելի է։ Սահմանադրությունում, ուրեմն, նախաբանը, սահմանության նախաբանը, առաջի հոդվածը, երկրորդ հոդվածը եւ այն հոդվածը, որ ասում է, որ առաջի եւ երկրորդ հոդվածը եւ անփոփոխելի են, այդ դրանք անփոփոխելի հոդվածներ են եւ ժողովուրդն է որոշել, որ դրանք անփոփոխելի հոդվածներ են, եւ սահմանադրական դատարանը հղում է անում դրան եւ ասում է, որ այո, ոչ մեկ չի ասում, որ մենք պետք է հրաժարվենք կամ կարող ենք հրաժարվել անկախության հռչակագրից։ Այն փաստ է, այն կա, այն, ուրեմն, դրա հղումը ներմուծված է սահմանադրության մեջ, ինչու՞, որովհետեւ անկախության հռչակագիրը ըստ էության անկախության ստեղծման մասին է ազդարարել։
Ազդարարել է սովետական մարմինի դեպ, այսինքն Հայաստանի ուրեմն ՀԽՍՀ, Հայաստանի ուրեմն խորհրդային սոցիալիստական հանրապետության գերագույն խորհուրդը։ Ուղղակի սահմանադրական դատարանը այլ բան է ասել։ Սահմանադրական դատարանը ասել է հենց հետևյալը, որ սա պատմական ուրեմն իրողություն է, եւ ինքը այդ ժամանակ արտացոլել է այդ ժամանակվա պատմական որոշակի իրողություններ։ Հիմա, երբ որ ժողովուրդը ընդունել է սահմանադրությունը, ինքը արդեն իր կամքով այն դրույթները, որոնք արդիական են, վերցրել է, վերցրել է եւ ներմուծել է սահմանադրություն, այն դրույթները, որոնք արդիական չեն, որ գտնում են, որ դրանք վերջ, այսինքն դա պատմության մեջ է մնացել, մենք այդ սկզբունքը չենք առաջ տանում, չենք դրանով ապրելու, այսպես ասած, չի ներմուծել սահմանադրության մեջ, սա է ընդամենը սահմանադրական դատարանը ասել։ Այստեղ որտեղ եք համաձայն, որտեղ համաձայն չեք։ Ընդհանրապես մեր հասարակության, մեր պետության ամենամեծ պրոբլեմներից մեկը այն է, որ մենք այդ չի կարելիների սահմանագիծը արդեն վաղուց հատել ենք, որտեղ չենք թողել որևէ անձեռնմխելի արժեք, որի վրա դեռևս ոտնցկություն չի կիրառվել։ Այսինքն պետք է հստակ ֆիքսենք, որ կան բաներ, որ չի կարելի կասկածի տակ դնել, որ չի կարելի չգիտեմ քննարկումների առիթ դարձնել։ Օրինակ պետության հիմնադիր փաստաթղթերը, օրինակ ցեղասպանության հարցը եւ այլն։ Այս առումով մենք միշտ պրոբլեմ ենք ունեցել, որովհետեւ մեր տեքստերը, սահմանադրությունը, հռչակագիրը մեր հասարակությունում չեն արժևորվել։ Նաև դրանք ստվերվել են ընտրակերտարարության, հա, այդ ծանրագույն հարվածով ստվերվել են, եւ այդ կարևորագույն փաստաթղթերը մեր միջավայրում մասնավորապես սահմանադրության մասնախոսքը չեն արժևորվել։ Հիմա մենք ավելի մեծ առնեցք ենք թողնում ապագայի սերունդներին, որովհետեւ պատրաստվում ենք հասարակությանը հանձնել ոչ թե ընտրակերտիկներով անցած սահմանադրություն, այլ երկրի, Ադրբեջանի պարտադրած սահմանադրություն։ Սա, իհարկե, մեծագույն հարված կլինի մեր հասարակությանը եւ մեր պետության ապագային ընդհանրապես, ես կարծում սա ինքնիշխանության հարց է, որովը, այսինքն մեր մոտ, մեր միջավայրում ինքնիշխանություն ասելով միշտ դրա հականիշը հասկանում են Ռուսաստանին, հա, ինքնիշխանության բառնալիքը միշտ Ռուսաստանն է, բայց Ադրբեջանը մեր ինքնիշխանությունը հանելա փողոց, չգիտեմ, թափառական շուն է դարձել, որ ոնց պատահի շահագործում է։ Ադրբեջանը չպետք է ընդհանրապես մխրճվի այս քննարկումների մեջ, սա մեր ներքին գործն է, ու և հրճակագրի հարցը, և սահմանադրության հարցը, և մնացյալ հարցերը պետք է մեր ժողովրդի, մեր ինտելեկտուալ շրջանակների ինտելեկտուալ կամքով և ձգտմամբ կյանքի կոչվեն, այլ ոչ թե այսպիսի առօրյական ինչ-որ ինքնանպատակ հարցերից ելնելով։ Շնորհակալություն, հասկանալի են ձեր տեսակետները։ Դուք ասացիք, որ սահմանադրագետ չեք, այստեղ սահմանադրագետ չեք։ Սա իրավական հարց է, սա իրավական հարց է, որ մեր պետությունը իրավաբանական գրասենյակ է, սա կոնկրետ քաղաքական հարց է։ Համաձայն եմ, լայն առումով սա քաղաքական հարց է, ոչ նեղ առումով իհարկե։ Մենք քննարկում ենք ոչ թե իրավական հարցերը, այլ պետության բովանդակությունը։ Շատ լավ, այս քննարկումը մենք կշարունակենք լսելով սահմանադրագետին, որը օրեր առաջ տրատվամիջոցներից մեկին հարցազրույց էր տվել։ Սահմանական դատարանը ըստ էության փաստարկում է, որ եթե այդ անկախության մասին հռչակագրում հաստատագրված համազգային նպատակները ուղղակիորեն չեն ամրագրվել սահմանադրության կոնկրետ հոդվածներում, ապա այդ համազգային նպատակները գոյություն չունեն։ Սա որևէ առնչություն չունի սահմանադրի կամքի հետ։ Մենք լսեցինք սահմանադրագետի կարծիքը, այստեղ համաձայն եք թե չէ։ Ոչ, համաձայն չեմ։ Այստեղ տեսեք, շատ հստակ է, թե ժողովուրդը ինչ է կամեցել։ Եթե ժողովուրդը կամենար կոնկրետ այդ դրույթները, այսպես ասած, կյանքի կոչել, որպես նպատակ ունենալ, որ այ մենք շարժվում ենք այս ուղությամբ, դա որևէ կերպով սահմանադրության մեջ կարտացոլ էր։ Նման բան տեղի չի ունեցել, սահմանադրության մեջ չի արտացոլել։ Ուստի նշանակում է այն հղումը, որը իրականացվել է սահմանադրության մեջ անկախության հռչակագրին, կատարվել է այն բանի համար, որովհետև այդ անկախության հռչակագիրն է, ինչպես նշեցի, անկախության
սկզբնավորման մասին հրճակել, որ մենք սկսում ենք այսպիսի գործընթաց։ Այնտեղ կան բազմաթիվ կետեր, ասենք, չգիտեմ, զինված ուժերը պետք է գերագույն խորհրդին այսպես պատկանան, հա, այսինքն հաշվետու լինեն բան։ Հիմա ինչ, դա էլ է մեր նպատակը։ Նման բան չկա, չէ, այսինքն փոխվել է պետության կառավարման, այսպես ասած, ձևը եւ այլն եւ այլն, մի շարք դրույթներ, որոնք որպես ուրեմն սկզբնական, այսպես ասած, հա, նախադրյալներ արտացոլվել են անկախության հրճակագրում, այլևս ակտուալ չեն եղել։ Ժողովուրդը որոշել է, որ ինքը այս կերպ է շարժվելու, այս ճանապարով է շարժվելու։ Այստեղ կա մի շատ կարևոր բան, որ մենք իհարկե չպետք է բաց թողնենք, ուրեմն ժողովուրդը իհարկե սահմանափակված է որոշակի դրույթներով։ Այդ որոշակի դրույթները կապված են մարդու իրավունքների հետ։ Օրինակ ժողովուրդը չի կարող որոշել, ասել, դե գիտեք ինչ, ես օրինակ որոշում եմ, որ պետք է կտտանքի մասին օրենք ընդունել եւ թույլատրել կտտանքը, կամ ասենք, չգիտեմ, շիկահեր մարդկանց կարելի է օրինակի համար աշխատանքի չընդունել այսպես օրենքով, ուղղակի հենց զուտ, քանի որ իրանք շիկահեր, տենց ենք որոշում մենք։ Բնականաբար այդպիսի բան ժողովուրդը չի կարող որոշել։ Մարդկության պատմության ամենամեծ հանցագործությունները գործվել են երկու սուբյեկտի անունից, ժողովրդի եւ աստծո։ Ահա, այո, այո։ Այսինքն ժողովուրդը, ժողովրդի իշխանությունը սահմանափակված է իրավական պետության։ Այո, իրավունքներով է սահմանափակված, մարդու իրավունքներով է սահմանափակված, եւ դրա համար են այդ ամփոփող հոդվածները նաեւ, որ այ տեսեք, այս սկզբունքներն են։ Բայց գիտեք ինչ, բնականաբար լրիվ այլ ժամանակահատվածում, երբ որ ինչ որ մի մարմին հրճակում է, որ սկսում է անկախության գործընթաց, ինքը այդ ժամանակվա իրողությունները հաշվի առնելով բնականաբար տարբեր բաներ կարող է ասել։ Վերջնական ժողովուրդը պետք է որոշի, ինչն է վերցնում, հիմք դարձնում իր համար, նորից ենք ասում, դա չպետք է վերաբերի մարդու իրավունքներին, բնականաբար սա ամփոփող բաներ են, այսինքն սա կնշանակի, ուղղակի եթե ժողովուրդը հանկարծ, պատկերացրեք տեսականորեն, հա, նման բան, որ օրինակի համար, չգիտեմ, ինչ որ մի իշխանություն է ձևավորվում որևէ երկրում, որը ասում է, գիտեք ինչ, դնում ենք հանրակրվեի այսպիսի հարց, որ օրինակ մեր պետությունը դարձնում ենք տոտալիտար պետություն, ենթադրենք, հա, եւ ժողովուրդը գալիս է եւ քվեարկում է, չգիտես ինչ ոնց է տենց ստացվում։ Բնականաբար նման հարցադրում անելը արդեն իսկ հակասահմանադրական կլինի, հակաժողովրդավարական։ Խոսքը սրա մասին չէ, այստեղ շատ պարզ, շատ կոնկրետ իրողություններ կա։ Հիմա ժողովուրդը կարա որոշի նաև ինչ որ մեր հոլոկոստ անել եւ գազային կամրաներ ստեղծել։ Հիմա ժողովուրդը որքանով է ներգրավված այս գործընթացում։ Դուք ասացիք, որ ժողովուրդն է որոշել, որ ահա այս դրույթներով պետք է անին, եւ որ սահմանադրություն է ընդունել, միակ սուբյեկտը, միակ սահմանադիրը դա ժողովուրդն է։ Որևէ այլ մարմին, որևէ այլ ինստիտուտ, որևէ այլ անհատ ժողովրդից վեր չի կարող լինել։ Հիմա որքանով է ներգրավված։ Ես ուղիղ ժողովրդավարության կողմնակից չեմ։ Ես ավելի շատ ներկայացուցչական ժողովրդավարության կողմնակից եմ, ես իմ տեսակետը հիմնավորում եմ Հողոմ Անելու Միացյալ Նահանգների հիմնադիր հայրերին այդ հայտնի տեքստերի հավաքածուն, ֆեդերալիստը, որտեղ մեդիսինը հիմնավորվում է, որ ուղի ժողովրդավարությունը ճանապարհ դեպի տոտալիտար հասարակարգ, դեպի ուզուրպացիա, որովհետև միշտ գտնվում է բոլոր ճկունների եւ ճարպիկների մեջ ամենաճարպիկը, որը ուզուրպացնում է իշխանությունը, այսինքն էլի ժողովուրդն է որոշում, ժողովուրդն է քվեարկում, ժողովրդի ստեղծած պետությունն է եւ չի կարող ժողովուրդը գերի դառնալ ինչ որ մեկի կամակորությանը, կապրիզներին եւ այլն, բայց դրա նախապատրաստական աշխատանքը, արժեքային ուղեծրի սահմանումը եւ մնացյալ համապատասխան գործողությունը դառնում են ինտելեկտուալ շրջանակները։ Հիմա անդրադառնալով Արցախին վերաբերող դրույթներին, ի վերջո այստեղ ամենաշատ քննարկվող թեման հենց Արցախին վերաբերող թեման է։ Ինչ վտանգ կա այս հարցում։ Ձեզնից սկսենք այս անգամ։ Գիտեք, ինձ համար հարցը ավելի շատ բարոյական հարցության մեջ է գտնվում, որովհետև իսկապես ինձ համար զարմանալի էր, ապշեցուցիչ էր, թե ինչ անբարոյական դիրքավորմամբ ոչ վաղ անցյալում պաշտամունքի առարկա Արցախը հանկարծ անիացավ ու ոչնչացավ, հա, այդ գաղափարական հարցությունում։ Ճիշտ է, ես իրատեսական քաղաքականության կողմից եմ, հասկանալի է, որ դա հիմա օտարված տարածք է, անկում է ապրել, եւ
իրատեսական չեմ համարում հիմա այդ հայտնի լոզունգները ոչ թե Պարով Արցախ եւ այլն, այսինքն քաղաքականության մեջ պետք է մնալ քաղաքական։ Այդ զգաստունքային բաները չպետք է լինեն, բայց այնուամենայնիվ չպետք է նաեւ դրա հիշողությունը եւ դրա ժառանգությունը ջնջել, որտեւ պետք է հստակ ֆիքսենք, որ Հայաստանի Հանրապետությունը ծնվել է Ղարաբաղյան շարժման մշակութային միջավայրում առնվազն, այսինքն մեկը մյուսին նախորդել են, մեկը մյուսը փոխլրացրել են երկու շարժումները Ղարաբաղյան եւ անկախության։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այսպես անդրադառնալով Հանրապետական դատարանը այդպիսի հիշողությունը կարծես թե ջնջում է։ Ես ճիշտ եմ հասկանում։ Հարցը մենակ ջնջելը չի, մեր պետությունը իր համար ձևակերպել է ինքնանպատակ խնդիր, որը դեպի վատտեղ տանող ճանապարհ է, անթատ զիջումներ, նորանոր զիջումներ, ասում են, սա երբ որ տավուշում այդ սյուներն էին տեղադրում, ասում են, սա պատրաստ կանխելու վերջին պատրվակն է, չէ՞, այսինքն մարդիկ ընկալեցին դա եւ մեծ ինչ որ բունտ չեղավ, չէ՞, որը կանխենք պատերազմը, որովհետև Նիկոլ Փաշինյանը մարդկանց տերորի էր ենթարկում, որ Թուրքիան էլ կներգրավի պատերազմի մեջ, բայց հիմա պարզվում է, որ այդ համանազատումը անելուց հետո նորից կա պատերազմի պատրվակ, նորից Հայաստանին պատերազմի պատերազմով տերոր են անում Հայաստանի քաղաքացիներին, օր ու գիշեր ահաբեկում են եւ առաջին հերթին այս Հայաստանի իշխանությունները եւ հիմա եթե հետևենք Ալիևի հռետորաբանությունը, ինքը նույն Հայաստանի տարածքային ամբողջականությունը չի ճանաչում, վերջերս ելույթ էր ունենում 10-15 անգամ Հայաստանի մասին խոսելիս, ասում է Հայաստանի պայմանական սահմանները, տեսնում ենք, որ մեր քաղաքականությունը ինքնանպատակ է եւ որովե դրական հանգրվանի չի տանում։ Արցախի տեղանքյունից անդրադառնալով ինչպես է կատարվում։ Տեսեք, իրականության մեջ համանրական դատարանի որոշումը հակառակն է ասել, այսինքն կարպիսի ասած մտավախությունների հակառակն է, այսինքն ըստ էության պատասխանել է նաև այդ մտավախություններին հնարավոր։ Ինչու՞մն է բանը։ Համալական դատարանը փաստորեն եւ նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունները, որոնք նույն տրամաբանության շրջանակներում են, հա, այս վերջի շրջանում անավանդ դատողություններ անում, ասում են, որ գիտեք ինչ, սա մեր ներքին գործն է, մեկ անկախության հռչակագիրը չես կարող վերացնել, չես կարող փոխել, չես կարող սահմանադրությունից հանել դա, որովհետև անփոփոխելի հոդված է։ Համալական դատարանը նաև 21 թվականի իր նախորդ որոշմանն է հղում կատարում, որտեղ նշված է, որ նախաբաննել է անփոփոխելի, նշանակում է Հայաստանի Հանրապետության համալական դատարանը դրա հետ համաձայն է նաև, չի կարող համաձայն չլինել որևէ մեկը այս դեպքում, հա, որը քաղաքականություն է իրականացնում։ Ուրեմն իրենք ասում են, որ սա պատմական իրողություն է, սա մեր պատմության մասն է, մենք չենք կարող դա ջնջել, չենք կարող դա վերացնել, չենք կարող դա հանել մեր հիմնադիր փաստաթղթերից, չենք կարող հանել մեր սահմանադրությունից, չենք կարող։ Բայց եթե դուք ասում եք Ադրբեջան կամ որևէ մեկը, որ մեր համարադրությունում կա տարածքային պահանջ Ադրբեջանի նկատմամբ, ապա մենք դες ասում ենք, չկա նման բան։ Ինչու չկա, որովհետև այս դրույթները անկախության հռչակագրի համարադրության այդ մեջ արկա հղումը անկախության հռչակագրին, դրանք չեն նշանակում այն, ինչը որ դուք ասում եք։ Չկա մեր ժողովուրդը, երբ որ համանրդությունը ուրեմն ստեղծել է, ոչ մի տարածքային պահանջ որևէ մեկի նկատմամբ չի ունեցել, եթե ունենար կգրեր համանրդության մեջ։ Սա է, այսինքն այս գործընթացը հենց ցույց է տալիս, որ Ադրբեջանը մեր ուրեմն ներքին քննարկումներում տեղ չունի, որ թույլատրելի չէ Ադրբեջանի մասնակցությունը, Ադրբեջանի պահանջները, հա, որ այ դուք պետք է փոխեք համանդրությունը, որ դուք պետք է, չգիտեմ, ես անեք, այն անեք, անկախության հռչակագիրը նշանակում է, որ դուք ունեք մեր նկատմամբ տարածքային պահանջ, մենք ասում ենք ոչ, չենք փոխելու, եթե փոխում ենք դա մեր
գործնե, ի՞նչն ենք փոխում, ո՞նց ենք փոխում։ Այն դրույթը, որը ձեզ անհանգստացրել է կամ, չգիտեմ, ձեր հիմք է ծառայել ձեզ համար, որ նման բաներ արեք, այդ դրույթը չենք փոխելու, որովհետև դա անփոխարինելի է, բայց դա պետք չի այսպես մեկնաբանել։ Սահմանադրական դատարանը փաստորեն կարելի ասել, որ առաջի անգամ տվել է, այսպես ասած, մեկնաբանություն այդ կարևորագույն հարցի վերաբերյալ, ինքը միշտ օդում կախված է եղել, ինքը տրամաբանական է, այսպես ասած, հա, բայց չի արձանագրված եղել։ Հիմա դա արձանագրվել է, հիմա սա կնպաստի նաև նրան, որ Ադրբեջանի այդ խոսույթը միջազգային հանրությունում էլ ավելի կապա լեգիտիմանա, որովհետև որոշ մարդիկ, որոշ սուբյեկտներ ասում էին, որ հա, բայց իսկապես էլի, չէ՞ որ ձեր անկախության հռչակագրում նման բաներ կան։ Հիմա դուք վերջի վերջո տեսեք, նաև մի բան էլ ասեմ եւ հա, շարունակենք։ Մեր երկրի ներսում կան մարդիկ, կան նույնիսկ շրջանակներ քաղաքական, հիմնականում ընդդիմադիր դիրքերից հանդես եկող, հա, որոնք հենց այսօր ասում են, որ մենք պետք է ունենանք տարածքային պահանջ Ադրբեջանի նկատմամբ եւ անկախության հռչակագրում դա ասված է։ Եվ մենք ուրեմն պետք է, այսինքն Ադրբեջանի, նրանք ասում են, որ Ադրբեջանի այդ պահանջը լեգիտիմ է, այսինքն նրանք ասում են, որ Ադրբեջանը հիմնավոր է ասում, որ մենք ունենք տարածքային պահանջ նրա նկատմամբ։ Այո, ասում են նրանք, պետք է ունենանք։ Հիմա սահմանադրական դատարանը ասում է, ոչ, նման մեկնաբանություն ոչ ոք չի կարող անել։ Պարոն Փաշայան, այստեղ որտեղ եք համաձայն եւ համոզիչ է այս։ Ի տարբերություն պարոն Վարդանյանի, ես այդքան լավատես չէի լինի, որ Ադրբեջանի որևէ տեսակետ միջազգային հանրության համար կապա լեգիտիմացվի, որովհետեւ եթե հետևենք իրադարձությունների հերթականությանը, 2018 թվականից ի վեր Ադրբեջանի բոլոր նարատիվները ընդունելի եւ ընկալելի են դարձել միջազգային գործընկերների համար, իսկ հայկական բոլոր նարատիվները պարտվել են եւ միջազգային հանրությունը ընդունելի համարել Ադրբեջանի նարատիվները։ Այս առումով Ադրբեջանը շատ բավականին արդյունավետ եւ կազմակերպված պետությունը, որը կարողանում է հետևողականորեն հմուտ արտաքին քաղաքականություն իրականացնել՝ ի տարբերություն Հայաստանի։ Իսկ ինչ վերաբերում է հակառակ իդեպքասերի նարատիվների հետ կապված, մենք դեռ կանդրադառնանք հայկական որևէ նարատիվ ես չեմ տեսել, որ կրկնվի միջազգային գործընկերների կողմից շարունիշելի եւ մյուսների տպավորությունը, թե Հայաստանին փորձում են կանգնեցնել դատարանի առջեւ որպես մի ռազմական հանցագործի։ Ադրբեջանը ամեն դեպքում դա էլ փորձում է անել եւ առաջարկում հենց այդ պայմանները ուզում է վերահսկել մեր զինված ուժերը, վերահսկել մեր սպառազ զինությունը, չի ուզում, որ մենք բանակ ունենանք, ուզում է փոխի ընդհանուր առմամբ մեր ամբողջ արժեքային միջավայրը, միջավայր, որը ձևավորել է հարյուրամյակների ընթացքում, որը այդքան էլ հեշտ չի, հա, հրաժարվել եւ ոչ էլ պետք է հրաժարվել։ Ընդհանուր առմամբ սա է, Հայաստանին փորձում են կանգնեցնել դատարանի առջև իր պատմության համար եւ իր ինքնության համար, իր մշակութային պատկանելության համար։ Ես մի հատ օրինակ բերեմ, օրինակ վերցնենք Ֆրանսիայի օրհներգը, դա ամբողջությամբ մեր դիտարկմամբ, հա, պատերության խոսք է։ Մեծ Բրիտանիայի աշխարհական տեղանունները նայենք, Մեծ Բրիտանիայի սիմվոլները այդտեղ էլ, հա, չգիտեմ, ֆրանսիացիներին, գերմանացիներին ցավեցնող բազմաթիվ սիմվոլներ կան, բայց դա չի խանգարում, որ երկրները ապրեն համակեցության մեջ։ Իրականում այդ մշակութային այդ մեխերը, այդ սիմվոլները ձենք ընդհանրը պատրվակ են, ինչ որ մի բան չեղարկելու համար, որովհետև դեղատոմսը մեր պետությունը գտել էր դեռևս 90-ականներին, այսինքն Թուրքիայի հետ մենք ունեինք անլուծելի խնդիր, չէ՞, ցեղասպանության հարցը։ Եվ ինչ ֆորմուլա ենք մենք գտել, օրվա իշխանությունը, ՀՀՇ-ական իշխանությունը, ասում են, համաձայնություն, անհամաձայնության շուրջ, այսինքն չենք խոսում մեծ հարցի մասին, մենք ասում ենք եղել է ցեղասպանություն, դուք ասեք չի եղել, չենք խոսում դրա մասին, եկեք մյուս հարցերին անադառնանք, ինչի շուրջ ունենք կոնսենսուս, սկսենք աշխատել իրար հետ, համագործակցել, հետո դա կփոխակերպվի առևտրի, այլ ոլորտներում համագործակցության, կսկսենք իրար վստահել, նոր կվերադառնանք մեծ հարցի, քանի որ հիմա փոխվստահություն չկա, այսինքն հնարավոր է ունենալ մշակութային նույնիսկ հակադիր պատկանելություններ եւ փորձել ձևավորել համակեցություն։ Մենք այս թեման դեռ կշարունակենք, պարոն Վարդանյան, դուք նարատիվների հետ կապված հակադարձում ունեիք։ Այո, իրականության մեջ մանավանդ վերջին շրջանում ես տեսնում եմ լրիվ հակառակ պատկերը, երբ ադրբեջանական նարատիվները չեն ընդունվում միջազգային հանրության կողմից եւ ընդունվում են հայկական նարատիվները։ Խաղաղության խաչմերուկ,
Բայց բառակապակցությունը եւ այն նարատիվը, որ պետք է մենք դառնանք քաղաքական խաչմերուկ եւ այլն, դա Հայաստանի նարատիվն է, Հայաստանն է առաջ քաշել այդ պրոյեկտ, այդ գաղափարը եւ այսօր, չգիտեմ, յուրաքանչյուր բարձրաստիճան պաշտոնյա միջազգային, այսպես ասած, հա, կազմակերպության կամ որևէ արևմուտք ներկայացնող երկրի պաշտոնյա, երբ խոսում է այս թեմայի վերաբերյալ, գրեթե միշտ կամ նույնիսկ կարելի ասել պարտադիր անդրադառնում է ուրեմն այդ ուրեմն խաչմերուկի գաղափարին, քաղաքական խաչմերուկին եւ ասում է, որ մեզ համար լրիվ ընդունելի է, գովելի է, դա շատ կարեւոր նախագիծ է, շատ կարեւոր գաղափար է։ Հետո ուրեմն Ալմաթայի հռչակագրի հետ կապված Հայաստանն է եղել այն պետությունը, որը պնդել է, որ Ալմաթայի հռչակագրի հիման վրա մենք պետք է սահմանազատում անենք, սահմանագծում եւ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչենք եւ այլն, եւ հենց այդ նարատիվն է, որ նորից էլի արևմուտքում միջազգային կազմակերպությունների կողմից առաջ է քաշվում, ասում է, որ այո, հիմք ընդունելով Ալմատայի հռչակագիրը պետք է այսպես-այսպես շարժվել, սա շատ ճիշտ գաղափար է տարածքային ամբողջականության ճանաչում եւ այլն։ Հաջորդ բանը ասենք, հա, Արցախի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ուրեմն իրավունքների հետ կապված վերադառնալու իրավունքի նարատիվը, հա, սա ուրեմն նույնպես միջազգային հանրություն առաջ է քաշում եւ Ադրբեջանն է, որ անընդհատ նեղսրտում է, ասում է, որ լավ, ես ինչ եք դուք անում, էլի անընդհատ, այսինքն ին նկատմամբ ճնշումներ եք բանեցնում, այսքան բանից հետո, այսքան ժամանակ իմ տարածքը օկուպացված էր Հայաստանի կողմից, մի հատ թթու բան չասեցիք Հայաստանի հարցերին, հիմա ես ստիպված գնացի ուժով իմ իշխանությունը օրենքով տրված, հա, հաստատեցի իմ տարածքի նկատմամբ, դուք էլի ինձ եք մեղադրում, այսինքն լրիվ հակառակ պատկերն ենք մենք այստեղ տեսնում։ Նայեք, միակ բանը այն է եղել, որ մեր մինչև հիմա էլ տարատեսակ քննարկումներ են լինում, բայց ախր պետք է փաստերը ուղղակիորեն մենք հաշվի առնենք, հա, իսկ փաստերից ամենակարևորագույն փաստերից մեկը, որը մեր դեմ է խաղացել այս դեպքում եւ Ադրբեջանը կարողացել է օգտագործել, այսպես ասենք, դա այն է եղել, որ որևէ պետություն չի ճանաչել Լեռնային Ղարաբաղը որպես անկախ պետություն եւ բնականաբար այստեղ, եթե հիշում եք, Լեռնային Ղարաբաղը երբ որ ընտրություններ են լինում, որևէ միջազգային կազմակերպություն չէր ճանաչում ոչ թե ընտրությունների արդյունքները, այլ այդ ընտրությունները, որովհետեւ ասում էր, չկա նման բան, դա ուրեմն Ադրբեջանի տարածք է, այո, ինքը այսօր դեֆակտո ինքնակառավարվում է, այո, կոնֆլիկտ կա, այո, հնարավոր է այդտեղ ստատուսի փոփոխություն լինի եւ այլն, բայց դա ապագայի հարց է, բանակցությունների միջոցով պետք է լինի։ Հիմա Ադրբեջանն էլ օգտվեց այդ բանից, այդ ուրեմն երևույթից, այդ եղելիությունից եւ ուշք իր առեց, ինչը ի դեպ հիմա տեսեք, նույնիսկ ուշք իր առելը, չէ՞, ճիշտ է, սանկցիաներ չեն իր առել Ադրբեջանի նկատմամբ, բայց որևէ միջազգային կառույց կամ պաշտոնյա կամ պետություն միջազգային արևմտյան չի ասել, այ ինչ ճիշտ բան արեցի, բոլորն էլ դատապարտել են ուժիկ իրարում։ Ինչ վերաբերում է Ալմատայի հռչակագրին, որը բոլորին վերջերս Սուրբ Կովի քաղաքավիճակը ասացել, հասկանանք էլի ինչ է այն, դա ենթադրում։ Դրա փիլիսոփայությունը հետևյալն է, որ աշխարհը, այդ խորթային տարածքը պետք է ճանաչի սովետական միության ներքին սահմանները եւ այդ ներքին սահմանների փոփոխությունը անթույլատրելի է։ Սա եպեք եպեք չի վիճարկվել, ու այդ Արցախի անկախության հարցը, կարգավիճակի հարցը, որը էլի Սուրբ Կովը դարձել, դա էլ շահարկվում է, ինչ որ մի փուլում մեր համար ոչ այնքան առաջնային էր, որ ինչ որ կարգավիճակ կորզենք, այլ ուղղակի տարածքը պահենք հայկական ու իր ինստիտուցիոնալ վարչակարգական կառուցվածքով, դա պետք կլիներ առաջնայինը, թե չէ կարգավիճակը պետք է Սուրբ Կովը դարձնել ու հիմա դրա ճանաչման հիման վրա արժեզրկել ամբողջ շարժումը։ Շնորհակալություն, մենք նաև լսենք քաղաքական գործիչների խոսքը եւ շարունակենք։ Մենք պետք է հասկանանք, որ իրավական նորմը մնում է իրավական նորմ, հռչակագիրը եւ անկախությունը եւ սիմվոլները մնում են սիմվոլներ։ Այսինքն հիմա մեկը մյուսի հետ խառնել
շատ անտեղին է, կրկնում եմ, ըստ հրճակագրի Հայաստանում գոյություն է գերագույն խորհուրդ, որին ենթարկվում է զինված ուժերը եւ ոստիկանությունը։ Հիմա հարց եմ տալի, արդյոք ազգային ժողովի ընդունած այսօրվա որոշումները անօրինական են։ Հարց եմ տալի, ըստ քո տրամաբանության, եթե այնքան ասում ես գերագույն խորհուրդն է անցնում, հիմա ազգային ժողովն է մեր մոտ ընդունել եւ ես այս շենքը իր լիազորությունների տակ չունի, արդյոք դա ստացվում է, որ դա մեր ընդունած օրենքները սահմանադրական չէ։ Հասկանալի է, ստանդարտ սահմանադրական դատարանը Բաքվի մեկնաբանությունն է փորձում պարզել, որտեղ Բաքուն ունի ես կարծում սահմանադրական դատարանը գործում է զուտ սահմանադրական օրենքի շրջանակներում եւ սահմանադրական դատարանի որոշումը Հայաստանի Հանրապետությունում գերակա ուժ ունի։ Այլ հարցը հիմա մեկին դուր կարող է գա, մեկը դուր չգա, մեկը մեկնաբանի, մեկը այլ կերպ մեկնաբանի, դա անընդ մեջ կարող ենք անել։ Պատասության մեջ է խնդիրը, որ չեն ստորագրում։ Ախր չէ, ախր այդ պայմանագիրը նրա մասին է, որ Հայաստանը սա է, Ադրբեջանը սա է։ Այ այդ ընդհանուր առմամբ այդ խաղաղության պայմանագրի, եթե հիմնական ամենամեծ նպատակը դիտարկենք, դա ֆիքսելն է, որ Ադրբեջանը մեր նկատմամբ պահանջ ունի, մենք իրաց նկատմամբ պահանջ չունենք։ Սահմանադրական դատարանը կատարել է մի կարևոր եզրակացություն, որի դրական եմ համարում, այն է, որ անկախության սահմանադրության նախաբանը, որպես անփոփոխելի հոդված, չի կարող որևէ մեկը փոփոխության ենթարկել, այդ թվում նաև ժողովուրդը, որը ընդունել է, այսինքն ինքնասահմանափակման կանոնն է դրված, որը նորմալ է, երբ որ ինքը փորձում է մանիպուլացնել այս անփոփոխ դրույթը եւ փորձել մեկնաբանել, թե իբր այն ինչ իրացված չի սահմանադրության մեջ, հետեւաբար չի կարող դառնալ մեր համար ուղղորդող գործողություն, սա արդեն մանիպուլյացիա է։ Իրավական ուժ ունի թե չունի։ Քողարկել այն գործընթացները, որոնք ապագայում հնարավոր է, որ ձևակերպվեն խաղաղության պայմանագիր անվան տակ կամ այլ փաստաթղթի տակ։ Սահմանադրական դատարանը օրինակ չի անդրադարձել կարևորագույն մեկ հարցի։ Այն ինքնդեղ նշում է, որ այս կանոնակարգով օրինակ սահմանների օպտիմալացման հնարավորություն է տրվում։ Բայց օպտիմալացում նշանակում է տարածքի փոփոխություն, սահմանագծի փոփոխություն, ինչը սահմանադրության համաձայն հանրաքվե է պահանջում։ Հետևաբար այս կանոնակարգը, եթե հետևողական լիներ սահմանադրական դատարանը, ինքը պետք է ասել, որ այս կանոնակարգը ենթակա է հանրաքվեով հաստատման, որտեղ նման իրավասություն ազգային ժողովը չի կարող տալ։ Ազգային ժողովը Մենք լսեցինք նաև քաղաքական գործիչների մեկնաբանությունները, այստեղ որտեղ են համընկնում ձեր տեսակետերը, որտեղ չեն համընկնում։ Պարոն Վարդան։ Դե բոլոր այն մասերը, որ արդեն իսկ ես նշել եմ, այդ մասերի հետ կապված եղան մեկնաբանություններ, այդ թվում Արծվիկ Մենասյանը ասաց նաև մասամբ սկզբնամասում իր խոսքից մասում այն ինչ որ ես ասացի, բայց հետո արդեն հա երկրորդ մասը, իհարկե երկրորդ մասի հետ համաձայն չեմ, ես չեմ հասկանում որտեղ է այդ մանիպուլյացիա։ Այդտեղ կա տրամաբանական ժողովրդավարության էությունից բխող մեկնաբանություն։ Որտեղ է մանիպուլյացիան, որտեղ է տրամաբանությունը, պարոն։ Դե ես մասամբ համաձայն եմ պարոն Մինասյանի հետ, և կարծում պետք է նույնը կրկնեմ, մասամբ համաձայն եմ։ Իսկ որտեղ է տրամաբանությունը, առաջին հատվածում տրամաբանական մասն էր, որը ընդունելի էր, երկրորդ հատվածում անփոփոխ հատվածներին չի կարելի ձեռք տալ, բայց այնուամենայնիվ սահմանադրական դատարանի բջուրը կամ որոշումը ունի վիճահարույց եւ ապագայի մանիպուլյացիայի ենթարկվելու կետեր, որոնք կարող են մարտահրավեր ստեղծել մեր պետության համար։ Հիմա սահմանադրական դատարանի որոշումից հետո Ադրբեջանը հերթական հայտարարություններ արեց եւ պահանջներ ներկայացրեց։ Դուք ասում եք, որ պետք է նպատակը մեղմելն է այս իրավիճակը եւ միջազգային հանրությանը ցույց տալ, որ ահա մենք գնացել ենք այս քայլին եւ այ ամրապնդելն է, որքանով է հաջողվել ամրապնդել։ Ձեզնից սկսենք այս անգամ։ Ամրապնդել ինչը։ Հայաստանի դիրքերը։ Այս համանդրական դատարան։ Մենք այդ թեման սկսել էինք քննարկել, քաղաքական գործիչները մեզ ընդհատեցին։ Խնդրեմ։ Հա, օրինակ այդ նույն խաղաղության խաչմերուկի մասին ես էլ նորից այդ պարոն Վարդանյանի այդ լավատեսությունը չեմ կիսում, որ այդ նարատիվան կարելի է դառնալ, որովհետև բացի Ֆրանսիայի, Կանադայի ներկայացուցիչների անդրադարձից, կա եւ մի քանի այլ անդրադարձից, ես չեմ տեսել դրա վերաբերյալ լուրջ ինստիտուցիոնալ
քննարկում։ Լսել եմ ուղղակի, չգիտեմ, քաղցր խոսքեր, բայց հողի վրա իրականում բոլորովին այլ քննարկումներ են գնում, այդ ճանապարհ միջանցքի հարցը շարունակում է մնալ սրված, դրա մասին խոսում են եւ ամենայն հավանականությամբ դրա մասին պարզ հայտարարում են նույնիսկ Հայաստանի իշխանությունը, դա կարող է դառնալ ռազմական բախման պատրվակ եւ պատճառ, եւ Հայաստանի իշխանությունը ակնարկում է, որ դա կարող դառնալ լեգիտիմ միջազգային հանրության համար լեգիտիմ հարցակման պատրվակ։ Այսինքն ես նորից եմ վերահաստատում, որ Հայաստանի նարատիվները 2018 թվականից սկսած եւ հատկապես 2020 թվականից հետո անկարելի չեն դարձել, ինչը թույլ է տվել, որ Ադրբեջանը անպատժելիության մթնոլորտում անի այն, ինչ որ ցանկանում է։ Ադրբեջանը արել է այն, ինչ որ ցանկանում է, հիմնվելով այն բանի վրա, որ Լեռնային Ղարաբաղը ամբողջ աշխարհը չի ճանաչել որպես անկախ պետություն։ Եվ բնականաբար հիմնվելով ուրեմն Ալմատայի հռչակագրի սկզբունքներից, ավտոմատ կերպով համարել է Ադրբեջանի տարածք, սակայն ասելով, որ այո, այդ տարածքում կան մարդիկ, որոնք կարող են ինքնորոշվել, թե ինչ կերպ ինքնորոշվեն, այդ բաց հարց է եղել, միչև հիմա էլ այսպես բանավեճ կա այդ հարցի վերաբերյալ, բայց հիմա այդ հարցը դնենք հիմա մի կողմ։ Հարցը այստեղ հետևյալն է, որ Ադրբեջանը չի արել այնպիսի բաներ, որը, այսպես ասենք, իրավունքի սկզբունքներին հակառակ թույլատրել է արևմուտք օրինակի համար, կամ աչք է փակել ինչ-որ բանի վրա։ Ադրբեջանը օգտվել է առիթից, շահարկել է այդ առիթը, այո, որոշակի սկզբունքներ է խախտել, հենց նույն միջազգային կառույցների կողմից հրճակված, առաջ քաշված, որ ուշ չպետք է կիրառվի, որ կոնֆլիկտը պետք է լուծվի խաղաղ տարբերակով, Ադրբեջանը խախտել է այդ սկզբունքը։ Հիմա այստեղ ուրիշ հարց, թե իսկ ինչու միջազգային հանրությունը սանկցիա չի կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Ինչու։ Միայն սա կարող ենք մենք քննարկել։ Ինչու, որովհետև ըստ միջազգային հանրության Ադրբեջանը դեռևս կարմիր գիծը չի խախտել, ինչու, որովհետև նրանք մտածում են, այսինքն միջազգային հանրության ներկայացուցիչները մտածում են, որ Ադրբեջանին կարելի է բերել կոնստրուկտիվ դաշտ եւ այնպես չանել, որ Ադրբեջանը դառնա, այսինքն եթե դու այսօր սանկցիա կիրառես մի անգամից, դու կարող ես վանել Ադրբեջանին, Ադրբեջանը գնա օրինակի համար ամբողջությամբ ընկնի օրինակ Ռուսաստանի գիրկը եւ դառնա միայն դեստրուկտիվ մի սուբյեկտ։ Այսօր Ադրբեջանը ըստ միջազգային հանրության կարող է դեռևս խաղալ, այսպես ասած, նորմալ դաշտ և որոշակի նաև ծառայություններ մատուցել միջազգային անվտանգության ապահովման հետ կապված, ասենք ռեսուրսներ ունի Ադրբեջանը, կարող է այդ ռեսուրսներով որոշակի օրեն լրացնել այն բացը, որ առաջացել է այսօր արևմուտքում Ռուսաստանի էներգակիրներից հրաժարվելու հետ կապված։ Այսինքն մի քանի պատճառներ էստեղ կան, բայց ես այսօր տեսնում եմ հետևյալը, որ միջազգային հանրությունը իրականում անընդհատ ճնշումներ է բանեցնում Ադրբեջանի նկատմամբ, ոչ թե հակառակը, նույն Ադրբեջանն է Ալիևն դրա մասին ամեն օր խոսում, իրենց փորձագետներն են ամեն օր դրանից բողոքում։ Շնորհակալություն։ Ինչու պատժամիջոցներ չի դիա։ Միջազգային հանրության ցինիզմից մի հատ օրինակ բերեմ, հայտնի միջազգային բյուրոկրատ Շարլ Միշելը բոլորովին վերջերս ամիսներ առաջ երկու տեքստեր էր հրապարակել օրերի տարբերությամբ։ Երկու երկրներում, Ռուսաստանում եւ Ադրբեջանում տեղի են ունեցել ընտրություններ, նախագահական ընտրություններ, միտեղ նախագահական, միտեղ խորհրդարանական, երկուսն խայտառակ ընտրություններ, հակաժողովրդական, ավտորիտար, տոտալիտար հասարակությունային հարիր ընտրություններ։ Ռուսաստանում տեղի ունեցած ընտրությունները Շարլ Միշելը քննադատել էր, ծաղրել էր եւ հեկնել էր, բայց Ալիևին շնորհավորել էր։ Բայց ՀՀԿ ժմիգի քննադատականները նույն կերպ քննադատական են, ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Ադրբեջանի ընտրությունների վերաբերյալ։ Ինստիտուցիոնալ մոտեցումը դե չէ, դե մարդիկ գնում գալիս են։ Պետք է հասկանանք, որ Ադրբեջանը, ինչպես արևմուտքի, այնպես էլ Ռուսաստանի շատ կարևոր գործընկերն է եւ Ադրբեջանը շատ ավելի մեծ կարևորություն ունի, քան Հայաստանը, ինչպես արևմուտքի, այնպես էլ Ռուսաստանի համար, բայց նաև մենք պետք է հաշվի առնենք մի կարևոր առանձնահատկություն, որ այս տարածաշրջանը բավականին բարդ է ու բազմաշերտ։ Այստեղ
որևէ ուժային կենտրոն, որևէ երկրին միանշանակ աջակցություն ցույց չի տալու, եւ Արևմուտքը եւ Ռուսաստանը չեն կարող միանշանակ լինել կամ Հայաստանի կամ Ադրբեջանի դաշնակիցը եւ մեկին աջակցել, ընդեմ յուսին սա շատ բարդ տարածաշրջան է, որտեղ հնարավոր չի, բայց ես ուզում եմ մի քիչ այդ Ալմաթա հռչակագրի մասին խոսել։ Մենք ավարտում ենք, արդեն մենք ժամանակ չունենք, եւ ես պետք է խնդրեմ պարզապես ձեր վերջին ձևակերպումները անել, ինչ կուզեիք որ հիշեր հերոստատիտողը ձեր խոսքերից, պարոն Փաշան։ Թող մարդիկ ինչ հիշեն հետևալ ձևակերպմամբ, որ կան բաները, որ չի կարելի անել։ Պարոն Վարդանյան։ Ամենակարևոր կետը հետևյալն է, որ սահմանադրական դատարանը ասել է, որ եւս մեկ անգամ, որ ժողովուրդն է որոշողը, եւ ժողովուրդը որոշել է այն կերպ, որ անկախության հռչակագրի այն կետերը, որոնք արդիական չեն իր համար, ինքը չի ներմուծել սահմանադրության մեջ, եւ նշանակում է, որ մեր սահմանադրությունը չունի Ադրբեջանի նկատմամբ որևէ տարածքային պահանջ, այսինքն մեր սահմանադրություն չկա դրույթ, որով կարող է Ադրբեջանը ասել, որ այ Հայաստանի Հանրապետությունը մեր նկատմամբ տարածքային պահանջ ունի, եւ դա այդ դիրքորոշումը, այդ որոշումը որոշակիորեն առնվազն ամրապնդել է մեր բանակցային դիրքերը, որովհետև շատ կարևոր է, որ միջազգային ասպարեզում դու հանդես գաս հնարավորինս լեգիտիմ դիրքերից։ Շնորհակալություն պարոն Վարդանյան, շնորհակալություն պարոն Փաշայան, ես հիշեցնեմ իմ զրուցակիցներն էին քաղաքագետ, անկախ հետազոտող Էդգար Վարդանյանը եւ պատմաբան լրագրող Կարպիս Փաշայանը։